Պապիկյան երեկը Նիկոլ Փաշինյանը իր երեքում հայտարարեց, որ թույլ չի տա եւ անգամ թույլ կտրի իր ձեռքերը, եթե ինչ չտվյալ անձ, այո, եթե փորձեն որևէ քվեաթերթիկ կերտել։ Ամեն դեպքում հաշվի առնելով, որ ամբողջ գործադիր մարմինը ներգրաված է լինելու խարոզարշավում, մեծ է գայթակղությունը նաեւ արշավական ռեսուրսի կիրառման առումով, դուք կարող եք բացառել, որ որևէ ուղղորդում չի լինելու, եթե ոչ նախարարի, ապա գոնե համայնքապետերի, մարզպետերի, քաղաքապետերի ի վերջո բոլորը ներգրաված են լինելու եւ կարող են լինել ուղղորդում։ Լինելու է կոնկրետ ցուցում բոլոր այդ օղակներում, որ չլինեն ուղղորդումներ, ընդհանրապես։ Ես կարող եմ վերահաստատել վարչապետ Փաշինյանի խոսքը, ասեմ ավելին, որևէ մեկը թող իշխանությանը արջի ծառայություն չմատուցի, կլինի գյուղապետ, քաղաքապետ, չգիտեմ, թաղային հեղինակություն, մենք դրա կարիքը չունենք։ Հայաստանի Հանրապետության քաղաքացուն ընձեռված հնարավորությունը եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացու իրավունքը որևէ կերպ չի կարող փոխակերպվել պարտադրանքի։ Սա մեր որդեգրած սկզբունքն է, սա մեր հավատամքն է, որից մենք չենք հրաժարվելու։ Այսինքն, այստեղ տարընթերցումներ լինել չեն կարող։ Եթե որևէ մեկը, թե հիմա դա կլինի Հաճոյանալու համար, թե ինքը կարծում է, որ այդպես ավելի ճիշտ է, ինքը հավասար է օրենքի առաջ եւ պատժվելու է հավասարապես բոլորի նման։ Այստեղ որևէ այլ կերպ դա ակնկալել ու մտածել պետք չի։ Այսինքն, մենք այնպես չի, որ այստեղ ես դա եմ ասում, բայց ենթատեքստում ուրիշ բան։ Ցուցումը հստակ է, բոլորը գործում են իրենց լիազորությունների շրջանակում, որևէ մեկը չի կարող շրջանցել իրեն տրված լիազորությունը։ Այն է քարոշցություն իրականացնել, դա բոլորիս առաջիկա մեկանսվա անելիքն է, բայց դա չի նշանակում, եթե ես նախարար եմ, ուրեմն ինձ պիտի որևէ մեկը հաճոյանա, կամ եթե ես կուսակցության նախագահ եմ, ինձ հաճոյանալու համար մարդկանց ստիպի ինչ-որ բան անել։ Դրանից բացի ես կարծում եմ, սա այն պրոցեսն է, որը չեմ կարծում, որ նմանատիպ ռիսկեր պարունակում է։ Այնուամենայնիվ ես հիմա էլ եմ խնդրում իրավապահներին աչալուրջ լինել եւ որևէ նաեւ լրագրողներին նմանատիպ որևէ արձանագրում անելուց հետո մենք պատրաստ ենք համագործակցել եւ խնդիրը վերհանել ու խստագույնս պատժել յուրաքանչյուրին։ Շնորհակալ եմ։